Ահա, ժողովուրդ ջան, այսօր մեր քաղաքի օրն է, քաղաքիս։ Ես էլ ստեղ բան տեսա, ասենք մարդիկ կանցնին, կան էլ ուշադրություն չեն դարձնի։ Ըսիկ բրոնզ է։ Այս բրոնզը շատ դժվար է, այսպես ռելիեֆնի լցել է, էլի, ես նայեմ դե։ Սիկ դաժե երևի մակրոսյոմկով նկարեմ մի հատ։ Դու պատմես սիկ ինչ խերաս։ Շատ մարդիկ են փորձել պատրաստել այսպիսի աշխատանքներ, բայց ոչ մեկի մոտ չի ստացվել։ Այսպիսի Հələ ստեղ իդեալական հարթություն չեն կարողացել ստանալ։ Այսինքն դու BMW-ն ու դու չլինի բրոնզի պես կթափես, հա։ Պրոստը ինքը մեծ բաներ կլցներ։ Բայց սիկ երևի ավելի դժվար է, չէ՞, մանրը։ Ահա, ժողովուրդ ջան, նայեք ստեղ հատուկ ձեզի համար մակրոսյոմկա կենեմ, որ պատկերացնեք այսպես ավելի զիլ է։ Սաղ դեմքի գծերը, բաները, սաղ կերևա։ Սիկ կսեմ BMW-ն օտո չլինին, գլուխը գարն է տվել։ Գյումրեցի ես, չէ՞։ Այո, բնիկ։ Շա։ Հարցերը լուծինք, հələ դու մի հատ ուրիշ բան դու ցույց տա։ Շատ զիլ է։ Կոնկրետ ամենաբարդ աշխատանքն է։ Ըսիկ չէ։ Մեկ ինձ սիկ բան եղա, որ այսիկ է շատ բարդ։ Այս վրայի ցիցերը, բաները։ Թե սիկ հետո ավել ծրած է։ Չէ, միանգամից։ Ուրեմն սեմ բրոնզը համ մեծը լցնելն է շատ դժվար, չէ՞ շատ։ Համ է շատ փոքրը այսպես ռելիեֆնի սարքելն է, հələ ստեղ։ Հալալ է։ Իրահալեցման աստիճան։ Էն որ կսեն վարպետների քաղաք սիկ է, էլի։ Շատ զիլ գործ է։ Բրոնզից է։ Բայց սոր ֆորմեն ինչը կտաշեք սպես մանրը։ Օրինակ ֆորմաներ կա, որ հին սովետական խաղալիքներից է վերցրած։ Էս ֆիգուրկի չափը սաղ իրար հետ մե 5 սանտի է, ժողովուրդ ջան, անձերից մեջ։ Ես պրոստը մակրոսյոմկա կենեմ, որ տեսնիք, էլի։ Էնին պապիկ է։ Կամ այսպես Հիտլերը մեկին մեկ նման իրա ոտքի թերությունով հանդերձ։ Գալս դու կոճակներից բռնաս։ Մալադեց։ Ինքը պրոստը շատ համեստ տղա է, ջահել չուզեցավ իրան դեմքով ցույց տամ, բայց երած գործը քեփս բերեց։ Հորոսկոպով աղետնավոր է։ Շատ զիլ է, մալադեց։ Ապրիք։